Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի եւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման առաջեշտությունն այսօր ամրագրվեց Հայաստան-Եվրամիություն խորհրդարանական համագործակցության 12-րդ համաժողովի պատվիրակների կողմից հայտարարության տեսքով։ Ակնհայտված է նաեւ, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները եւ Լեռնային Ղարաբաղի գործընթացը դրանք բացարձակապես տարբեր գործընթացներ են եւ բնականաբար դատապարտելի եւ Թուրքիայի վարկագիծը այդ գործընթացները փորձել միմյանցով պայմանավորել։ Ընդունված հայտարարությամբ Եվրամիությունը մեկ անգամ ևս վերահաստատեց, որ Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի կարգավորումը տեսնում է միայն ԵԱՀԿ Մինսկի խմբի մանդատի շրջանակներում։ Եվրամիության հանձնաժողովի համանախագահ Միլան Ցաբրնոխը այսօր նաև հայտարարեց, որ Եվրամիությունը շարունակելու է հետևել Հայաստանում քաղաքական և տնտեսական բարեփոխումների ընթացքին։ Առաջընթաց է արձանագրվել Եվրամիության և Հայաստանի հարաբերություններում ասոցիացիան համաձայնագրի, ազատ առևտրի համաձայնագրի նախապատրաստման, միզաների դուրսման, մարդկանց տեղաշարժի հեշտացման հարցերում։ Հույս ունեմ, որ նման հաջողություններ կարձանագրվեն նաև Հայաստանի ներքաղաքական կյանքում, մասնավորապես առաջիկա համապետական ընդդիմություններում։ Նարինե Լիցյան, IPFM։